իրադարձություններ, կես իրադարձություններին։ Այո, ինչ իրադարձություն։ Մեր էս Վաստան Ղուկասյանի սարքած երկու եկեղեցին ընկնեն դատավոր ու դատախազի գլխին։ Դա ջանս կցավի, Մերի ջան։ Միլիցի էս կողմից չերեցին, էն կողմից են։ Մի ժողովուրդը կհերեր Վաստանի մոտ կտանի։ Աննորմալ նայեցին դրվել է, Մերի ջան։ Էդի կենելու բան է, հայը հային կարելի է, ղոչակնիկ էինք, ծերերին, սաղին, ջարդեցին ու խշեցին։ Ինքը խուժան է, խուժան չի։ Էս եկեղեցի նա նոր ընկերուս ցույց կտամ, մինչև իմ կեսը կտեսես Պողոս Պետրոս Առաքյալին, կեսը լրիվ քանդված է եղել։ Բայց ինքն է սարքել ամեն ինչը։ Խոզեն, եստեղ կապրեմ, ինտի կպառնեմ։ Այստեղ սա բան էր, չապար կուզեին քաշեին, որ դարձնեին բան, թանգարան։ Ինքս է, որ ոչ, քաղաքապետարանն էլ է ինքը սարքել։ Լրագրողին ասեցի Երևան, տատի միշտ եղել եմ։ Ասի, դե աղջիկ ջան, սելը ձնարիկ է, ինքը, ով որ քյասիկ է, չէ, այնտեղ կհավաքվի, առավոտ զարթնիկոց, կինեկոց եկել ու սաղին 2000, 3000, 4000, ինքը ուտող մարդ չէ։ Ապրեք, Ինքը մայրիկ։ սաղին պահիկը, մերին ջան, Ապրեք։ Ասածը, մերին ջան, Լավ է։ Հանեք, Ապրեք։ Սրբազանին որ вообще անդեր է մնացել մեր եկեղեցիները, մերին ջան, չի կարելի։ Ես այդ լրագրողին չի դե լարես Սանտանանա, ընտիկսե տուն գնե ծախի Վարդանը, չի ծախեսի, երկրաշարժներ ելել է, չեն կտեսնի, չէ՞։ Այդ չեն ամբողջ բնակչությունը իջավտել, որտեղ վանտակ բան էր, երկրաշարժ կերներ։ Իրանք մնացին այդտեղ, դոմիկ դրին ապրան։ Հետո էլ ով որ տուն չունի, ասենք, լրիվ փլվել է, եկել էին դոմիկներ էին դրել, ասիկ ջուր էր, կուրակ էր։ Ապրան, բայց հետո այդ հեղեղ, այդ ցնցումները չեղավ, Վարդանը սողին իրանց տաները ղրկեց, իսկ ով էլ որ Ռուսաստանից բան, եկել էին ռուսները, շենքերը մի կան տեղան է, էլի կիսատ կա։ Այդ շենքերից բաներ սարքեց, կիսատ էր, ով որ տուն չունի, փլել է լրիվ, բլբլակները տարել են այնտեղ, ով է խոսացող, մեկ հավատացեք մյուսներին, մեկ հավատացեք։ Ես ճիշտն ասած քաղաքի բնակչուհի չեմ, գյուղերից եմ, Աշոցից եմ, ես չգիտեմ էլի Վարդան Ղուկասյանին չեմ էլ ճանաչում, բայց լավ բան չեն անում, ցավոտ տանում, մանավանդ ոստիկանները։ Այդ լավ ոստիկանները թող գնային Թուրքիայի, Ադրբեջանի դեմ կռվեն, որ այսօրվա օր իմ 18 տարեկան թոռս կորած է։ Ինչ են եկե հայերին կջարդեն, ցավոտ տանում, լավ բան չեն անում։ Մտածում եմ, որ ժողովուրդը ամեն դեպքում ճիշտ է։ Այնքան հիմի դժվար կյանք է, շատ դժվար կյանք է։ Պատերազմական շրջան է, խաղաղության պայմանագիր են կնքել, բայց հուսալի չէ։ Եթե անցնենք կոնկրետ Վարդան Ղուկասյանի այդ առաջադրված մեղադրանքներին եւ այլն եւ այլն, ես պիտի մի բան ասեմ, ես խիստ կասկածում եմ իր այդ գործողության, այսինքն ինչի հիմքի վրա որ տարել են իրան, որովհետեւ եթե մարդը ինքը որպես այդպեսին գիտի, որ ինքը մանրադիտակի տակ է, եւ ամեն քայլն ու ամեն մի վայրկյանը հետևում են ու եւ այլն, ինքը արդյոք կգնար այդ 4-5 հազար դոլարի պատմության, լավ, թեկուզ 40 հազար դոլար, ենթադրենք օրինակի համար ինչ որ դոլարների հետ կապված։ Ես կարծում եմ, որ սա շինծու մեղադրանք է, ու մենք մի օր հաստատ կկարողանանք վերջ տալ այս ամեն ինչին։ Ստացվեց այսպես, քաղաքացիական պայմանագիրը ինքը որպես այդպիսին քաղաքի վրա միլիցիա բերեց։ Ցավոք սրտի, այսինքն իրենք չկարողացան իրենց տեղական գործողություններով հասնել ինչ-որ նպատակի, փորձեցին ավելի ոստիկանական միջոցների կիրառմամբ անել։ Սա տհաճ երևույթ է, սա անընդունելի երևույթ է։ Շատ վատ։ Մեր քաղաքապետը շատ լավն է։ Քաղաքապետի որ ձերբակալել են, ով որ ձերբակալել է, դրանց պիտի ձերբակալես։ Դրանց, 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 դրանց։ Որովհետև նա այն մարդը ինչ արել։ 9 օր աթոռին չի նստել, եկալ է տարել։ Ինչ, ինչի համար։ Ինչ արել։ Գողություն արել, փող ա տարել, ոչ մի բան չի արել։ Ինչ կոռուպցիոն։ Էտա գիտես ինչ ա։ Դրան ոչ մեկը իրավունք չէր ձերբակալել։ Դա սարքին գլխին մեկական տարան։ Որովհետև ժողովրդական մարդ էր, այս քաղաքը, այն քաղաք է սարքելու, չթողի։ Այս ինձ հայր։ Բայց ինքը սարքելու էր, որովհետև ինքը տղամարդ, աղա, զական։